Eva eu. Իրականում դինուն այդպես է սիրելի երիտասարդներ։ Եթե այսօր զորավոր չեք, հարկված չեք։ Եթե այսօր զորավոր չեք, մարդիկ ծերին արժեքները երբեք չպիտի գիտեն։ Եղեք զորավոր, եղեք հզոր, բայց եղեք համեստ։ Եզի հարկանք ու մեզարա, հերոս ասկի անում բարձան, դու իմի տյալ ազատության, Աշնացության եզի հարկանք ու մեծարան, հերոս ասկի անհում բարձան, դու իմի տյալ ազատության, դեղ գաղափարտ աշնացության, երկեցի պարկով էության, երկեցի ուշկո ձորության, երկեցի ստերկո միության, բիդի երկեմ ձեզ ավիդյան, երկեցի պարկով էության, երկեցի ուշկո ձորության, Նվադա գդամից մարդուր, անդտվելի բեհամրագուր, խրատուր սենց այկ աժերուր, ու սարսապը վատ տշամուր, Նվադա գդամից մարդուր, անդտվելի բեհամրագուր, խրատուր սենց այկ աժերուր, ու սարսապը վատ տշամուր, Երկեցի ստերկո միության, բիդի երկեմ կեզ ավիդյան, երկեցի պարկո բեղության, երկեցի ուշկո զորության, երկեցի ստերկո միության, բիդի երկեմ կեզ ավիդյան. Հայաստան, եմ ազատություն, այրենյած մաշվան։
We're gonna make it.